Կեղծ աշխարհ, կեղծավոր դիմակներով մարդիկ։ Չգիտես, թե էլ ում վստահես։ Աչքերը նայում են, բայց չեն տեսնում։ Սրտերը բաբախում են, բայց ոչ հոգիների համար։ Ժպիտները հնչում են բարձր, բայց ոչ անկեղծ։ Իսկ լռությունը դարձել է ճշմարտության գերեզման։ Մարդիկ վազում են միմյանց կողքով, հագած իրենց լավագույն կերպարները, զարդարված բառերով, որոնք չեն կշռվում, և խոսքերով, որոնք դատարկ են, ինչպես վարդերը առանց բույրի։ Ամեն ոք փորձում է ինչ-որ բան ձևացնել՝ երջանկություն, ուժ, վստահություն։ Բայց ներսում բոլորն էլ հոգնած են, քանի որ ամեն օր պետք է խաղալ մի դեր, որ վաղուց հոգնեցրել է նույնիսկ սեփական հոգուն։ Չգիտես ում ժպիտին հավատաս, չգիտես ով է բարեկամ, ով դիտող, ով է օգնության ձեռքը մեկնում ու ով է պարզապես սպասում, մինչև դու ընկնես, որպեսզի իմանա, ինչ ուժով ես վեր կենում։ Եվ այդ պահին դու սկսում ես կասկածել ամեն ինչին՝ շփումներին, խոսքերին, նույնիսկ քո սեփական զգացմունքներին։ Քո ներսում սկսում է պատերազմ, ոչ թե ուրիշների դեմ, այլ քո մարդկության։ Դու ուզում ես փակվել, քարանալ, չզգալ ոչ ցավ, որ հիասթափություն չլինի։ Բայց գիտես, հենց այդպես է սկսվում հոգու մահը։ Աշխարհը չի սպանում զենքով, սպանում է կեղծությամբ։ Մարդը դադարում է ապրել այն օրը, երբ դադարում է հավատալ։ Երբ դադարես վստահել ինքդ քեզ, դու կկորցնես կապը ամեն ինչի հետ, ինչն իրական է։ Մի վախեցիր ցավից։